Որովհետեւ դու պետք է ուրشادիր լինեք, հերթագրվեք, խոսում եք եւ խանգարում եք։ Դրա համար ուրشادիր եղեք։ Հանդուրժողականություն եւ հարգանքը փոխադարձ պետք է լինի։ Ես հնչեցնում եմ ձեր անունը եւ որևիցե ձեր կողմից որևիցե այսպես ուրشادրություն չկա, երբ անգամ հնչեցնում եմ։ Արգելի գործընկերներ, ես խնդրում եմ դալիջում լռություն։ Չեք ուզում գնացեք, մի լսեք, ով է բռնել ձեզ բերել։ Հայ բաները սանգից խոսած ինձ ես խոսում եմ։ Արգելի գործընկերներ, ես խնդրում եմ դալիջում լռություն։